Թող գան ռոբոտի պես իմ հետ խոսեն, ոնց որ Սամվելն է խոսում։ Թող գա Ռոբերտ Քոչարյանի այդ որ բերանը ծռելով սենց խոսում է, թող գա տենց խոսի։ Ո՞ր են դրանք։ Ո՞ւր է այն Միշիկը, Սերժի Փեսեն, ո՞ւր է, որը գրել էր 4750 զո, ո՞ւր են։ Հերիք չի ձեր վրա գցեն այդ խոսակցությունը։ Ինչ եք դուք այդ տանում առաջ։ Իրանցից եք չէ՞ լսել էդի։ Իրանցից եք չէ՞ լսել։ Բա ո՞ւր են այդ ուժեղ տղեկը։ Փախե մտել են ծակերը, միլիարդատեր տղեկ են։ Բա ո՞ւր են դրանք։ Հեսա կամերաներ կա դրած։ Պետք է ծեծեմ իրանց, թե պետք է իրանց այդ խոսքի բանավեճի եմ հրավիրում։ Սամվել Կարապետյանին, Միշիկին, Քոչարյանին։ Հեսա մի 50 հատ տարբեր պատճառ կգտնեն, չեն գա։ Օրենքով նախատեսված նախընտրական բանավեճ կա, օրենքով ամրագրված։ Գալու է Ռոբերտ Քոչարյանը այդ բանավեճին։ Չի գալու, որտեւ իրան ավելի հեշտ է ինքը ձեզ խաբի։ Այդ մարդիկ ձեզ խաբում են։